Հատկապես վերջերս շատ է քննադատվում Խաչատուր Աբովյանի այս արտահայտությունը. «Օրհնվի էն սահաթը, որ ռուսի օրհնած ոտը հայոց լիս աշխարհը մտավ»։ Բայց այդ արտահայտությունը պետք է նայել իր ժամանակի մեջ։ Ռուս-պարսկական պատերազմից հետո Երևանի խանությունը վերանվանվեց հայկական մարզի։ Հայերի մոտ հույս առաջացավ, որ հնարավոր է վերականգնել պետականությունը։ Ըստ ռուս-պարսկական պայմանագրի, դեռևս Շահ Աբասի ժամանակից տեղահանված հայերը իրավունք էին ստանում վերադառնալ Հայաստան, այն էլ բավականին լավ պայմաններով։ Իրավունք ունեին իրենց հետ վերցնել ամբողջ շարժական գույքը, իսկ անշարժ գույքի համար տրվում էր 5 տարի ժամանակ, որ կարող էին վերադառնալ և վաճառել, գումարը վերցնել։ Այնպես որ այս խոսքերը իր ժամանակի համար են ասված։ Բացի այդ, որոշ հետազոտողներ ասում են, որ իր անհետանալուց առաջ Խաչատուր Աբովյանը ռուսների մասին մեկ անգամ, թե ավելի, նաև արտահայտվել է անբարյացկամ։ Մասնավորապես, մի անգամ ասել է. «Այս նոր եկածները Ղզլբաշից վատը դուրս եկան»։